կուզեի խոսք տալ պարոն Դումանյանին, կրթության գիտության նախարարին։ Շնորհակալություն։ Ինչպես Գարիկ Իսրայելյանը արդեն հանգամանորեն ներկայացրեց, Star Wars փառատոնը, իդեպ Գարիկ Իսրայելյանը գիտեք, որ Star Wars-ի հիմնադիր տնօրենն է, Star Wars-ը աշխարհահռչակ ֆեստիվալ է և շատ մեծ նշանակություն ունի այն փաստը, որ հաջորդ տարի, սեպտեմբերի 5-ից 11-ը, Star Wars-ը կկայանա Հայաստանում։ Իհարկե այն պիտի կայանար այս տարի, սակայն հայտնի պատճառներով COVID, պատերազմ, այն չկայացավ, հետաձգվեց մյուս տարվա։ Եվ հենց այս կոնտեքստում նույնիսկ ավելի կարևորվում է Star Wars-ի մուտքը Հայաստան, որովհետև դուք գիտեք, որ հիմա մեր ժողովուրդը, մեր հասարակությունը հաճախ բարձրացնում է անվտանգության խնդրին վերաբերող տարբեր հարցեր, և իմ խորին համոզմունքն է, որ անվտանգության լավագույն երաշխիքը դա ունենալ գիտություն, կրթություն, մշակույթ և այս դաշտում լինել առաջատար, ինչը կապահովի մեր հզորացումը, անվտանգությունը։ Իդեպ այս փառատոնի ընթացքում, ինչպես նշվեց, Իսրայելյան Գարիկի կողմից կլինի շատ հետաքրքիր ծրագիր և այն հասանելի կլինի բացառապես բոլորին, դպրոցականներ, համասարանի բուհերի ուսանողներին հասանելի կլինի և ընդհանրապես մեր բոլոր քաղաքացիներին, ովքեր կցանկանան մասնակիցը լինել այդ միջոցառումներին։ Եվ այստեղ մի փոքրիկ էլի կարևոր միտք եմ ուզում ասել, որ մեր նախարարությունը, ինչպես գիտեք, Star Wars-ի կազմակերպման այդ գաղափարի նախագահի Հովանու ներքո կայանալիք այդ միջոցառման ակունքներում է կանգնած կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությունը, և Star Wars-ը ինքը իհարկե անմիջական, այսպես նաև արտահայտում է մեր նախարարության ոլորտների խտացումն է Star Wars-ը, որտեղ կա և կրթություն, և գիտություն, և մշակույթ, արվեստ և երիտասարդություն, իհարկե ինչու չէ, կա գաղափար նաև, որ Star Wars-ին մասնակից կլինեն նաև ոչ միայն Նոբելյան մրցանակակիրներ, հարաճանաչ արտիստներ, երաժիշտներ, այլ նաև աշխարհահռչակ սպորտսմեններ։ Բարի երթ եմ ուզում ցանկանալ այս գաղափարին և անհամբեր սպասում եմ Star Wars-ի մուտքը Հայաստանում։